COVID-19-ի դեպքերի ընդհանուր թիվը 12 միլիոնն անցել է, մահացածների թիվը հասել է 555,000-ի, բուժվել է ավելի քան 6.7 միլիոն մարդ։ Միացյալ Նահանգներում սահմանվել է նոր ռեկորդ, մեկ օրում վարակը հաստատվել է 65,600 մարդու մոտ։ Կորոնավիրուսի համաճարակի երկրորդ ալիքն է բարձրացել կենտրոնական Ասիայի երկրներում։ Ղրղստանում վարակի տարածման հետ կապված իրավիճակը զարգանում է ամենավատ սցենարով, հայտարարել է երկրի առողջապահության նախարարությունը։ Այստեղ արդեն երրորդ շաբաթն անընդմեջ ամեն օր գրանցվում են մեծ թվով վարակակիրներ։ Սահմանափակումներին վերադառնալու դեմ բողոքի ցույցերը շարունակվել են Սերբիայում, արդեն երրորդ օրը դրանք փոքրինչ խաղաղվել են։ ԱՄՆ Գերագույն դատարանը 3 պատմական որոշում կայացրեց մերժելով Դոնալդ Թրամփի պնդումը, թե նախագահն անձեռնմխելի է և չի կարող կանչվել դատաքննության։ Ձայների գերակշռող մեծամասնությամբ 7 կողմ և 2 դեմ հարաբերակցությամբ Բարձրագույն Ատյանը վճռեց. Նախագահի լիազորություններն անսահմանափակ չեն, նա բարձր չէ որևէ մեկից ու օրենքից, և պարտավոր է Նյու Յորքի դատախազությանը փոխանցել վերջին 8 տարիների հարկային հայտարարագրերը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի գլխավոր խորհրդական, իրեն հայկական հարցի մասնագետ հռչակած Սեյիդ Սերչելիքը շարունակում է Թուրքիայի տարբեր նահանգներում ժխտողական թեզերը ներկայացնող կոնֆերանսներ ու դասախոսություններ կազմակերպել։ Այս անգամ պրոֆեսորը հայոց ցեղասպանությունը ժխտող հերթական կոնֆերանսը կազմակերպել է Անկարայից ոչ հեռու գտնվող նահանգում։ Ինչպես նախորդած կոնֆերանսներում, այս անգամ ևս խորհրդականը հայերին մեղադրել է առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ անտանտի երկրների ու մասնավորապես ռուսների հետ համագործակցության մեջ ընդդեմ Օսմանյան կայսրության։ Վրաստանի նախկին նախագահ Սահակաշվիլին հայտարարել է, որ Վրաստանի իշխանություններն ապօրինի են, և ինքը ոչ մի կերպ չի կարող ընդունել Վրաստանում առկա իրավիճակի օրինականությունը։ Վրաստանի խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հարցերով հանձնաժողովի նախագահը հայտարարել է. Սահակաշվիլու հայտարարություններն անպատասխան չեն մնա, և դրա համար պատասխանը կպահանջվի Ուկրաինայից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը 5-7 նոր գիտական զեկույց է ներկայացրել, մանրամասնելով, թե ինչպես կարող է կորոնավիրուսը փոխանցվել մի մարդուց մյուսին, այդ թվում և օդային ճանապարհով որոշակի բժշկական ընթացակարգերի ժամանակ։ Ինչպես փոխանցում է CNN-ը, զեկույցում նշվում է, որ դեռևս շատ անպատասխան հարցեր կան օդային ճանապարհով փոխանցման վերաբերյալ, և այն հարցի շուրջ, թե ինչպես է հստակ տարածվում վիրուսը։ Վիրուսի օդային ճանապարհով փոխանցումը կարող է տեղի ունենալ առողջապահական պայմաններում, որտեղ հատուկ բժշկական գործընթացների ժամանակ աերոզոլեր կոչվող շատ փոքր կաթիլներ են արտադրվում, ասվում է ԱՀԿ նոր զեկույցում։ Իտալիայի առողջապահության նախարարը արտաքին գործերի և տրանսպորտի նախարարությունների հետ համատեղ որոշում է կայացրել արգելել մուտքը և նույնիսկ տարանցումն այն մարդկանց համար, ով վերջին 14 օրվա ընթացքում գտնվել է Հայաստանում, Բանգլադեշում, Բրազիլիայում, Բոսնիայում, Չիլիում, Քուվեյթում, Հյուսիսային Մակեդոնիայում, Մոլդովայում, Օմանում, Պանամայում, Պերուում, Դոմինիկյան Հանրապետությունում։ Նաև հաղորդվում է, որ նշված երկրների հետ դադարեցվել են ուղիղ և ոչ ուղիղ թռիչքները։ Իտալիա մուտք գործող ցանկացած օտարերկրացի, ինչպես նաև արտասահմանից վերադարձող իտալացիները պետք է երկշաբաթյա կարանտին անցնեն երկրում։ Սեուլի քաղաքապետ Պակ Վոնսունին իրավապահ մարմինները հայտնաբերել են մահացած, նրա դին հայտնաբերվել է քաղաքի հյուսիսային մասում։ Մահացածի հարազատները նախորդին հայտնել էին նրա անհետացման մասին, սկսվել էր լայնամասշտաբ որոնողական աշխատանքներ։ Ինչպես հայտարարել է քաղաքական գործչի դուստրը, նախքան տուն գնալը նա հաղորդագրություն է թողել, այնուհետև անջատել է հեռախոսը։ Քաղաքապետ Սունի մահվան նախնական պատճառը ինքնասպանությունն է, այս մասին հայտնում է Yonhap գործակալությունը հղում անելով քաղաքական ոստիկանության տվյալներին։ Հանրայնացվել է նաև նրա վերջին գրությունը. «Ներողություն եմ խնդրում բոլորից, շնորհակալ եմ բոլորին կյանքում կողքից լինելու համար, մեղքի զգացում ունեմ ընտանիքիս առաջ, որին միայն ցավ եմ պատճառել», գրել է քաղաքապետը։ Նշենք, որ քաղաքապետի անհետացումից մեկ օր առաջ նրա քարտուղարուհին սեռական բնույթի ոտնձգությունների համար մեղադրանք էր ներկայացրել նրա դեմ։ Դոմուս խանութ սրահներից անցում ձեռք բերեք ջերուցման ամբողջ համակարգը, սկսած 320,000 դրամից։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։